Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ քաղաքագետ Ռաֆայել Հովանեսյանին։ Բարի ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Բարի ձեզ, շնորհակալ եմ։ Սկսենք երեկվա ԱԾ-ի ամկահարույց հայտարարությունից. Հայաստանում փորձել են զավթել իշխանությունը և դրա համար նամարդիկ նախապատրաստվել են Ռուսաստանի Դաշնությունում, ծանոթացել են որոշակի զենքերին տիրապետելու միջոցներին, և այդ իշխանության հյուրասման նախապատրաստման գործով կալանավորվել է Սերոբ Գասպարյանը, Սև Հովազի եղբոր որդին, և ինչ է նշանակում այս ամենը։ Թեև երեկ ես համացանցում կարդացի, որ ժամանակին քաղաքագետ Գարեգին Միսակյանը ամիսներ առաջ այս մասին խոսել է և զգուշացրել է մեր իշխանություններին, որ նման փորձ կատարվելու է, բայց նրա ասացին կարծես թե լուրջ չեն վերաբերվել իշխանությունները։ Ինչ է ստացվում, 7 հոգով պետք է փորձեն կատարել հեղաշրջում Հայաստանի Հանրապետությունում, և այս ամենը իրականանում է այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը փաստորեն մասնակցում է գագաթնաժողովին և այնտեղ հայտարարություն է անում, որ ՀԱՊԿ-ն արդեն սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար, դարձնում է սպառնալիք նրա անվտանգության համար։ Հիշենք, որ Նիկոլ Փաշինյանը միշտ դժգոհել է ՀԱՊԿ-ից, որ մեր պահանջները չեն կատարում, դրա համար մենք էլ մեր պարտականություններն ենք փորձում սառեցնել և չենք համագործակցում։ Ինչու հենց դարձավ անվտանգության հարցը, ինչու դարձավ ՀԱՊԿ-ն, և ելույթի հենց անմիջապես այդ ընթացքում եղավ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պատասխանը, իսկ ելույթի վերջում Նիկոլ Փաշինյանի եղավ Պեսկովի հայտարարությունը։ Սրանք արդյոք իրար հետ կապ ունեն, և ինչի հենց Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ ամենակարևոր հարցը, արդյոք հավատում եք դուք ինքներդ, վստահում եք այս իշխանություններին, և այս հեղաշրջման փորձը իրականում պետք է տեղի ունենար, որտեղ հանրության մեջ կան տարբեր կարծիքներ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, եթե ընդհանուր նայենք պատկերին տեղի ունեցող իրադարձություններին, սա առաջի դեպքը չէ, որ հեղաշրջման փորձ են ասում, զինված խմբեր են բացահայտում, հայտնաբերում։ Բացահայտում են, բայց բացահայտված խմբեր դուք։ Այսպես ասած, փակագծերի մեջ բացահայտում։ Այս իշխանության խնդիրը, համար մեկ խնդիրը արդարադատության ոլորտում, դա դատավճիռների բացակայությունն է։ Հիմա ձերբակալում են, կալանավորում են, չգիտեմ, հայտնաբերում են, մի հատ մեծ նկարահանում են իրականացնում, ներկայացնում են ժողովրդին, բայց անցնում է որոշ ժամանակ և չկա դատավճիռ։ Այսինքն, ի՞նչ է դրանից դուրս գալիս։ Դա է պատճառը, որ հասարակության մոտ կա կատարակուսանք, որ սա իրականությանը համապատասխանող ինչ-որ դեպք է։ Ոչ միայն տարակուսանք, հասարակության մոտ կա խորը անվստահություն իշխանության վարած քաղաքականության նկատմամբ։ Դատաիրավական ոլորտում տեղի են ունեցել այն բարեփոխումները, որոնց մասին իշխանությունները խոսում էին 2018 թվականին, իհարկե ոչ։ Հիմա ես չեմ կարող ասել կոնկրետ այս դեպքի մասին, դե կան այնտեղ փաստեր կան, 7 հոգի դա նախնական տվյալներ են, իհարկե ցույց կտա քննությունը, հա, քնչական մարմինները դեռ ինչ-որ պարզաբանումներ պետք է ներկայացնեն, բայց ես ասում եմ, այս իշխանությունը քրեական գործերից է խոսում, տարբեր բաներից են խոսում, բացահայտում են, իրանք արդեն գիտեն ճիշտը, բայց չկա դատավճիռ, ինչի պետք է իրանց հավատա ժողովուրդը։ Ես այս դեպքի մասին կոնկրետ չեմ ասում, ժամանակը ցույց կտա այս դեպքի մասին։ Իհարկե հեղաշրջման մասին անթույլատրել է ընդհանրապես մտածի ինչ-որ մեկը Հայաստանի Հանրապետությունում նման բան իրականացնել, դա չի խնդիրը։ Այստեղ խնդիրը այս իշխանության աշխատելու ձևն է և մատուցման ձևն է, այդ ամեն ինչը մեր հանրությանը։ Չի կարելի նման աշխատելա ոչ որդեգրել, քանի որ խորանում է ժողովրդի և իշխանության մեջ անվստահության անդունդը գնալով խորանում է։ Ես դրանում համոզվել եմ արդեն, ու և այն նման տեսահոլովակները չեն նպաստում, որ մեր հանրությունը սկսի վստահել իշխանության, ինչ-որ նման բան են արել, և հետո շարունակությունը, էլի դեպքեր են եղել, սահմանին են, թմրանյութեր են հայտնաբերել, տարբեր բաներ են հայտնաբերել, կոռուպցիոներների են հայտնաբերել, ի՞նչ եղան նրանք, ուր են, կամ փախել են, կամ ազատության մեջ են, կամ էլ չգիտենք ինչ են անում, դատավճիռ չկա։ Իսկ 7 հոգով հեղաշրջում հնարավոր է անել։ Դե
Ես ասում եմ, կոնկրետ ասեմ, եթե այսքան քիչ մարդկանց մասին է խոսքը, պետք է մտածել, թե ինչեր պետք է օգտագործեն, չէ՞, այս ամենը։ Դե, այդտեղ գիտեք ինչ, հիմա որ մասնագիտական այսպես վերլուծության համար մի քիչ ինֆորմացիան քիչ է, այստեղ հարցը 7 հոգին չէ, ու հարցը ընդհանրապես հեղաշրջումը չէ, կա հեղաշրջում չեն ուզեցել անել, ուզեցել են ինչ-որ, չգիտեմ, տերոր անեն, ինչ-որ իրական ակցիա իրականացնեն, հա, մտնեն ինչ-որ շենք գրավեն, դրա համար ես վստահ չեմ, նրանք ուղղակի ձևակերպումը տվել են հեղաշրջում, դա մի քիչ լայն հասկացողություն է, ինչ հեղաշրջում, այսինքն 7 հոգի պետք է ինչ-որ անիմաստ է, հա, խորանալ դրա մեջ, հեղաշրջումը լայն հասկացողություն է, իսկ 7 հոգի զինված, եթե նման այդ ամեն ինչը համապատասխանում է իրականությունը, նման ինչ-որ դասընթացներ են անցել, գնացել են ինչ-որ Ռոստովի մարզ, այնտեղ աշխատավարձ են ստացել, խնդիր չկա, եթե այդ ամեն ինչը տեղի ունեցել, պետք է Հայաստանի իրավապահ համակարգը դրան արձագանքի ստարժանվույն, և քնչական մարմինները թող արդեն լիարժեք ինֆորմացիա, երբ որ կլինի լիարժեք փաստեր կլինեն, թող լինի դատավճիռ, պետք է լինի դատական պրոցես, պետք է լինի, հասկանանք, այս մարդիկ ովքեր են վերջիվերջո Հայաստանում միշտ ինչ տեղի ունենում, մենք միայն ակտորներին են, հա, ինչ-որ ձերբակալում կամ կալանավորում, բայց ով է պատվիրատուն ես ամեն ինչի, պետք է դա պարզել։ Իսկ ով է պատվիրատուն, եթե ըստ հայտարարության փորձենք վերլուծել, ամեն դեպքում ռուբլու մասին է խոսում, Ռուսաստանի Դաշնության անունն է այստեղ, և մյուսը շեշտադրումը, որ ցանկանայի անդրադառնալ, հայտարարության մեջ նշվեց, որ բացի հայաստանցիներից երկու արցախահայեր են այդ ամենին մասնակցել, պետք էր արդյոք այդ մասը առանձնացնել, թե նպատակունի ինչ-որ սա, ինչ-որ քաղաքական ենթատեքստ տեսնում եք։ Իհարկե տեսնում եմ, գործող իշխանությունը, եթե դե նայենք ինչ քաղաքականություն է որդեգրել Արցախի հետ կապված, բնականաբար այստեղ ես տեսնում եմ միտում, որ առանձնացվի, որ հատուկ երկու հոգի արցախահայ են այդ 7 հոգուց, որը գիտեք ինչ, ես ավելորդ ինֆորմացիա եմ համարում, հիմա ասենք, որ լինեին օրինակ, չգիտեմ, այլ մարզերից կամ այլ քաղաքներից պետք է սենց առանձին-առանձին նշեին այդ ամեն ինչը, դա ուզում են ցույց տան, որ Արցախի հետ կապված ինչ-որ բան է, բայց էլի իշխանությունը իր բնավորության համաձայն դա անում է առանց պարզելու, թե ինչ է տեղի ունեցել իրականում։ Կհիշեք, Նիկոլ Փաշինյանը կա դեպքեր, որ ինքը առանց ուղղակի փաստային տվյալների հայտարություններ է անում, թեկուզ անդրադառնանք Ազատ գյուղի տղաների այդ Իհարկե, և պաշտոնական վարկածից, քանի որ խոսեցինք այդ մասին, կարծես թե դատավարության ընթացքում այլ վարկածների ուշադրություն չեն դարձնում։ Այո, այո, ինքը ուղղակի, ասենք, անթույլատրելի հայտարարություններ է անում, վարկածներ է ասում, որոնք հետագայում նույնիսկ էլ կորցնում են իրենց ակտուալությունը, և նույնը հիմա այդ հայտարարության մեջ, ես կարծում եմ, այո, միտում կա, չի կարելի առանձնացնել այստեղից են, այնտեղից են, մարդը թե քրեական խախտում են նրանք կատարել, պետք է պատասխան տան օրենքի առաջ, և ինչ վերաբերվում է Ռուսաստանին, գնեք, Ռուսաստանում մոտ 3 միլիոն հայ է ապրում, ես չեմ կարող ասել, թե արդյոք այնտեղ ով է տեղյակ եղել դրանից, դրա համար եմ ասում, պետք է քննությունը ցույց տա, ովքեր են պատվիրատուները, միգուցե դա լիովին հայկական, այսպես ասացա, նախաձեռնություն է, և հայեր են, և կապչունի, ռուբլի է, դոլար է, եվրո է, ինչ կապ ունի, պետք է հասկանալ, ով է պատվիրատուն, և թող սպաղվեն։ Այսինք Ռուսաստանի նախագահի նախաձեռնությամբ էս ամեն արվել, թե ոչ, այսինք սա Պուտինի հերթական ցանկությունը չէ Հայաստանում փոխել Նիկոլ Փաշինյանին։ Նման ձևով, այս 7 հոգով, ինչպես դուք եք ասում, ես մի քիչ անլուրջ եմ դրան վերաբերվում, երկրորդը 7 հոգի հեղաշրջում անող չեն, հասյալ եմ ասում, հետո հեղաշրջումը լայն հասկացողություն ունի, կարող է ինչ-որ բան անեն, բայց անլուրջ է, հա, մի քիչ մտածել, իսկ ավելի ինչ-որ մտածել, որ Ռուսաստանի իշխանությունները դրանց տեղը, պետք է եմ ասում, պետք են փաստեր, պետք են ապացույցներ, և քնչական մարմինները պետք է աշխատեն, ոչ թե հայտարություններ անեն, ոչ թե ինչ-որ նկարահանումներ անեն, ուղղակի սենց ներկայացնեն, տարբեր խմբեր են բացահայտվում, Հայաստանում, եթե մենք նայենք, այս խմբերից բացի բազմաթիվ խմբեր կան, որոնք վնաս են հասցնում մեր հասարակությանը, մեր երիտասարդությանը, դպրոցներում գիտեք, թմրանյութերը տարածված է, այդ խմբեր չեն,
փող լինի 7 հոկանոց, չլինի հիլի 5 հոկանոց կամ 9 հոկանոց։ Խմբեր են, չէ՞, գործում։ Բա ով պետք է այդ խմբերով զբաղվի։ Դա ազգային անվտանգության խնդիր է։ Բա մենք 5 տարուց 10 տարուց ի՞նչ հասարակություն ենք ունենալու, առողջ հասարակություն։ Այսինքն իրենք ընդհանրապես կատարում են իրենց աշխատանքը եւ դրա համար բարձրաձայնել նույնիսկ պետք է չէ։ Ում մասին է կոնկրետ խոսքը։ Ազգային անվտանգության ծառայությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը, այսպես ասեմ, ազգային անվտանգության ծառայությունը հայտնաբերել է տվյալ մարդկանց եւ հայտարարությունը տարածել են ըստ արդեն նախնական տվյալների, այն տվյալները, որ օրինակ ռուբլու չափը, հա, այդ աշխատավարձի չափը 220000 ռուբլ։ Այո, Ռոստովի մարզը կոնկրետ այնտեղ ոնց որ չեն ասում, հա, որտեղ, հա, Ռոստովի մարզում թե Ռոստով քաղաքում, դա այդ այդ որոշ տվյալները ասել են նրանք, բայց դա բավարար չի, որ դրա հետ կապված մեղադրես պետությունը, այո։ Հիմա նորից եմ ասում, կարող է նույն ինչ որ մի բան տեղի ունենա, օրինակ Ֆրանսիայում, մենք պետք է ասենք Ֆրանսիան է սենց, հա, Ֆրանսիայի իշխանություններն են դա արել, կամ այնտեղ էլ երկու մոտ 1 միլիոնից ավել հայ է ապրում, կամ ԱՄՆ-ում, դես դրա դรามար եմ ասում, Ռուսաստանում ապրում մոտ 3 միլիոն հայ եւ պետք է հասկանալ, ով է պատվիրատուն, այդքան ամենակարևոր հարցն է։ Եվ պետք է, կարծում եմ, դա ճանապարհ չի ինչ որ հարց լուծելու, եթե տվյալ մարդիկ մտածել են, որ կարող են այդ ճանապարհով Հայաստանի համար ինչ որ, չգիտեմ, հա, ասենց մեծ լոզունգներով կան, դե այնտեղ, հա, հայտարարության մեջ ասացին, որ ինչ որ փրկելու կամ ազատության համար լոզունգներով, այդ արդեն մի քիչ պետք է մտներից անեն, որ նման տարբերակով Հայաստանում հնարավոր է, հա, հարցը լուծել։ Մենք պետություն ունենք, պետք է համանդրական ճանապարհով բոլոր խնդիրները լուծվի եւ Նիկոլ Փաշինյանը հավերժ չի, հա, Նիկոլ Փաշինյանը վաղը մյուս օրը գնալու է, բայց Հայաստանի Հանրապետությունը մենք պետք է պահպանենք եւ շարունակենք ուժեղացնել, ոչ թե թուլացնել, խոցել, այսինքն ինչ է նշանակում տերոր անել կամ հեղաշրջում անել, անել զինված, տենց չգիտեմ ինչ պարապած, հասկանում եք, եթե այդ ամեն ինչը իրականությունը համապատասխան է, դա խայտառակություն է եւ թող քնչական մարմինները, ես օրինակ սպասում եմ, թե երբեն ավելի մի քիչ լայն ինֆորմացիա տալու եւ հասկանանք այդ 7 հոգու հետեւ ովքեր են կանգնած։ Իսկ Սերով Գասպարյանի կալանավորումը ինչի հետ է կապում, ինչու հենց ինքը։ Գիտեք, ես անձամբ չեմ ճանաչում Սերով Գասպարյանին եւ կարծում եմ, որ գործի շրջանակներում, ըստ ամենայնի, ես չեմ կարծում, որ դա Ռուստամ Գասպարյանի հետ է կապված, հա, եղբայրն է եւ գործի շրջանակներում, ինչու հենց ինքը որոշ տվյալներ, նա նաեւ էլի հայտարարություններ ժամանակին արել է, ինքը բավականին ակտիվ է եղել պատերազմից հետո, հաշվի առնելով, որ հենց Սև Հովազը եւ նրա որդին հենց պատերազմի ժամանակ զոհվեցին։ Այո, այո, դա մեծ ցավ է, ես հասկանում եմ նրան, բայց ըստ ամենայնի տվյալ գործի հետ կապված է եւ ժամանակը ցույց կտա, ես չեմ ուզում շտապել, ինչ որ ընդհանրություններ անել, միգուցե վաղը ասեն կամ երկու ամսից ասեն Սերով Գասպարյանը ազատ է արձակվել, չգիտեմ ինչ, պետք է բացատրեն, սա ինչ է, չի կարելի ամեն անգամ ժողովրդին ինչ որ բանել ասել, հետո շարունակություն չլինի, տարբեր ժամանակներում ինչ որ խմբեր են բացահայտել, բայց չեք տեսել ինչ որ դատավճիռներ, հա, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ այդ ամեն ինչ կարող խումբեր բացահայտել, հետո ինչ եղավ, բա հետևենք այս գործընթացներին եւ այն ժամանակ եւս կանրադառնանք։ Հիմա անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի որոշակի հայտարարություններին։ Հայաստանի անվտանգության ճարտարապետությունը ցույց է տվել իր անարդյունավետությունը։ Ինչի մասին է սա խոսում, ինչ նկատի ունի վարչապետը։ Որն էր մեր անվտանգային ճարտարապետությունը եւ ինչու դարձավ անարդյունավետ։ 30 տարի փաստորեն արդյունավետ է։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին պետք է զգուշ վերաբերվել, առհասարակ, թեկուզ ընտանեկան միջավայրում, քաղաքական միջավայրում Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարություն է անում, դրան պետք է զգուշ վերաբերվենք եւ փորձենք հասկանալ նա ինչի նկատի ունի ինչ որ բարեր ասելուց, քանի որ բազմաթիվ բարեր գիտենք, որոնք իմաստ ունեն, որ նա ոնց ուզում օգտագործում է, ոնց ուզում, հերոս, հա, հարկատու, հարկ վճարողը հերոս է, կենաց չենք խմում հարկ վճարողի մասին, ես հայրենասեր եմ եղել, պետք է հայրենասեր չլինե, երևի ավել լավ կլիներ, ինչ ճարտարապետության մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, ո՞ր ճարտարապետության, կամ ի՞նչ է նրա համար առասարակ ճարտարապետություն,
որ հիմա նայենք 18 թվից մինչև 24-ի ոնց են կառավարում մայրաքաղաքը, ես հստակ ասում եմ, որ նրանք ճարտարապետությունից գաղափար չունեն իշխանության մասով եմ ասում։ Ինչ ճարտարապետություն։ Անվտանգության ճարտարապետություն, թե անվտանգության, թե շինարարության մեջ ոչ մի ճարտարապետությունից նրանք գաղափար չունեն ուղղակի։ Ինչ ճարտարա, ինչ անվտանգության ճարտարապետություն։ Իսկ կամ հիմա լավ որ ասում են նման բան, հիմա ինչ է առաջարկում, հիմա ինչ ճարտարապետություն պետք է լինի։ Այո, եղել է այդ ամեն ինչը։ Մենք ոչ մեկս չենք մոռացել, թե ոնց են կառավարել Նիկոլ Փաշինյանից առաջ եղած իշխանությունները։ Մեկը մեկի շարունակություն են եղել։ Մարդիկ ուղղակի կան, որ կամ նախկին իշխանություններին են, այսպես ասած, պաշտպանում Նիկոլ Փաշինյանի դեմ կամ Նիկոլ Փաշինյանին նրանց դեմ։ Դա կործանարար ճանապարհ է, ոչ միտեղ չտանող ճանապարհ է։ Նրանք մեկը մեկի շարունակությունն են։ Նրանք նույն քաղաքականությունն են վարել մինչև օրս։ Դրա համար էլ 18 թվին փոխանցվեց իշխանությունը Նիկոլ Փաշինյանի Սերժ Սարգսյանի կողմից։ Այդտեղ ինչ ճարտարապետության մասին է խոսքը։ Հիմա ինչ ճարտարապետություն։ Օրինակ ՀԱՊԿ-ի հետ կապված այդ ճարտարապետությունը, ինչո՞ւ պետք է փոխենք հայտարարությունները, կարծես թե երբեմն մեկը մյուսին կամ հակասում են, կամ լրացնում են, կամ ավելի հուշկոյ են լինում, եւ Ռուսաստանի Դաշնությունից մենք տեսնում ենք արձագանքները։ Դե գիտեք, ՀԱՊԿ-ի հետ կապված առաջի դեպքը չի, առաջի դեպքը չի, որ նման հայտարարությունները գործող իշխանությունը անում, այս արդեն երևի 2 տարի է, սենց սուր հայտարարություններ են լինում, իհարկե Ռուսաստանից են արձագանքներ լինում։ Եվ իհարկե ՀԱՊԿ-ում կան խնդիրներ, ես չեմ թաքցնում, բնականաբար ՀԱՊԿ-ում Ադրբեջանի դաշնակիցներն են, այդտեղ կարելի է սենց նայել։ Եվ պետք է հասկանալ պետությունների շահերը ինչպես են իրար մեջ փոխվել։ Հիմա մենք ՀԱՊԿ-ում ում վրա պետք է հույս դնենք Ադրբեջանի դեմ։ Բելարուսի թե Ղազախստանի։ Ես չգիտեմ։ Եվ Նիկոլ Փաշինյանը ինքն է հայտարարել, որ մենք սառացրել ենք ՀԱՊԿ-ում մեր անդամակցությունը։ Կարծես թե նման կարգավորում գոյություն չունի էլ սառացնել։ Հետո ժամանակը ցույց կտա, ես չեմ կարող ասել, հա, ինչ էս տեղի ունենող տեղի ունեցող պրոցեսների մեջ շատ խճճված հիմա փուլը տեղի ունենում։ Մեր ոչ միայն մեր տարածաշրջանում, այլ նաև աշխարհում։ Փաշինյանը սա պատմական ցիկլ է, որպես բնութագրում։ Պատմական ցիկլ, բայց դա պատմական ցիկլը միայն Հայաստանի շուրջ չէ, հա, աշխարհը մեր շուրջի պատտվում։ Ամբողջ աշխարհում էլ այո, տեղի ունենում կարևոր պրոցեսներ, այսպես ասած, նոր աշխարհակարգ է ձևավորվում, ուրվագծվում, արդեն որոշակի պայմանավորվածություններ են ձեռք բերում, տեսնում եք, բլոկներ են նոր ստեղծվում, և ես չգիտեմ, վաղվա օրինակ, վաղը միսօր, օրինակ բրիքսի նման կառույցը, երբ որ ավելի միսուարյուն ստանա, online վիհզորանա, այդ դեպքում ո՞նց պետք է համագործակցել այդ տարածաշրջանի պետությունները, ո՞նց պետք է համագործակցեն, ՀԱՊԿ-ը ոնց պետք է իրեն դրսևորի, ռուս-ուկրաինական պատերազմը ինչ հանգուցալուծում պետք է ստանա եւ երբ։ Սրանք բոլորը հարցեր են, որը ոչ մեկ չգիտի, ՀԱՊԿ-ը ինչ ճակատագիր կունենա։ Նաեւ կախված է հայ-ադրբեջանական հարաբերությունների։ Ձեզ որ ասում Ադրբեջանի դաշնակիցներն են ՀԱՊԿ-ում, մենք էլ ենք, չէ՞, փորձում Ադրբեջանի հետ կարգավորենք մեր հարաբերությունները։ Ընդ որում այդ դաշնակիցների այդ ընկերության մասին գեղեցիկ բառերով են նկարագրում, ամեն անգամ ցույց են տալիս, որ որքան են իրար նվիրված։ Թող նկարագրեն, թող ցույց տան այդ ամեն ինչը, եթե նկատի ունեք, չգիտեմ, Բելարուսին, Լուկաշենկոին, թող ցույց տան, քաղաքականությունը ցույց է տվել։ Բայց այդ Ռուսաստանի դաշնության հետ կապված։ Դե բնականաբար, բնականաբար ռուս-ուկրաինական պատերազմը։ Օրինակելի են եւ ուրիշներին խորհուրդ են տալիս այդ իրենց օրինակից օգտվել։ Ոչ միայն Ռուսաստան, Ալիևը ինքն է նաեւ ասել, որ Ուկրաինան կարող էր Ադրբեջանի նման հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ։ Իհարկե, մի որոշ կարևոր բաներ, հա, գործոններ ինքը չի նշել, որ տարբեր են Ուկրաինան եւ Ադրբեջանը, եւ այդտեղ փորձել է Ռուսաստանին, այսպես ասած, հաջողյա խոսել, որովհետեւ ռուս-ուկրաինական պատերազմից հետո Ադրբեջանը դարձավ շատ կարևոր հանգույց ոչ միայն Ռուսաստանի համար, նաեւ Չինաստանի համար, նաեւ Իրանի համար, ինչքան էլ որ այդ սրված հարաբերությունները լինեն,
եկեք հասկանանք, Չինաստանը օրինակ նաև արևմուտքի համար, Չինաստանը Ադրբեջանով ուզում է միանալ Եվրոպային, առևտրային ճանապարհները կարգավորել, արևմուտքը ուզում է Ադրբեջանով Միջին Ասիան եւ Չինաստան դուրս գալ, Ռուսաստանը Ադրբեջանով ուզում է միանալ Իրան եւ Հնդկաստան, հյուսիս հարավ ճանապարհը Կասպից ծովով, ոչ միայն Կասպից ծով, նաև երկաթ գծով, որոնք հիմա լայնամասշտաբ աշխատանքներ են տեղի ունենում Իրանում։ Շոյգուի այցը կապ ունի այդ ամենի հետ, ընդ որում չնախատեսված այց եւ կարծես թե այս ընթացքում մի քանի այց։ Ես կարծում եմ, որ Շոյգուի այցը նաեւ ոնց որ այս ժամանակահատվածում, ինչպես նշեցիք, սա երկրորդ այցն է, ավելի շատ ես կկապեմ դա պատերազմի հետ։ Գիտեք, ինչքան էլ որ այսպես ասած խոսվի, որ Ռուսաստանն ու Իրանը լարված հարաբերություններ ունեն, Իրանը, ասեմ, Ռուսաստանին զսպեց, Ռուսաստանը Իրանին ցած բան ասեց, տեսանք մենք Շոյգուի հայտարարությունները եւ Ռուսաստանի նախագահ Պուտինի խոսքերի փոխանցել անվտանգության խորհրդի քարտուղարին Իրանի, որ Ռուսաստանը նախկին պայմանավորվածությունները չի դրժում Իրանի հետ կապված Զանգեզուրի միջանցքի հետ, ինչ թվում է միջանցքը այստեղ ուղղակի, ինչպես ասում են, կոդով սլովը, հա, որ այս ամբողջ պրոցեսները դրա շուրջ են պտտվում, եւ նաեւ Իրանի տարածքային ամբողջականության մասին ես չեմ հասկանում, ուղղակի տարածքային ամբողջականությունը դեռ ինչ կապ ունի, ով էր ուզում Իրանի տարածքային ամբողջականությունը այդ հատվածում խախտել, Ադրբեջանը թե այլ ուժեր, եւ տեսանք, որ հետեվեցին նաեւ սանկցիաներ Իրանի եւ ռուսական ընկերությունների դեմ, մասնավորապես Իրանը ընկավ սանկցիաների տակ, եւ ԱՄՆ-ի հայտարարությունը բալիստիկ քրտիրներ են վաճառել Ռուսաստանին։ Այսինքն մի կողմից մենք տեսնում ենք, որ Իրանն ու Ռուսաստանը իբր իրար հետ չունեն լարված են, մյուս կողմից բալիստիկ քրտիրներ է վաճառում։ Այ հենց դրա համար էլ մենք տեսնում ենք այդ լարվածությունը, այս լարվածություն չեմ կարծում, որ Իրանն ու Ռուսաստանը խնդիրներ կունենան խորքային առումով, թե նրանք դաշնակիցներ են։ Խորքային առումով Իրանն ու Ռուսաստանը դաշնակիցներ են։ Իսկ Իրան եւ Արևմուտք հարաբերությունները ինչպես եք տեսնում, ինչ որ բան փոխվում է։ Իրան եւ Արևմուտք հարաբերությունները եւս տեսնում եմ այս տարածաշրջանից բխող պետքա լինի նաեւ մերձավոր արևելքից։ Տեսնում եք, դեռ մերձավոր արևելքում իրավիճակը կայուն չէ, հանգիստ չէ, եւ տեսնում եմ, որ Իրանը, հիշում եք, Իսրայելին անընդհատ ասում են, հեսա այսօրը հարձակվելու վաղը, ամսի, չգիտեմ, 13-ին։ Դուք ասում եք, որ միտումնավոր է անում, որպեսզի ներքաշի պատերազմի մեջ։ Այո, եթե նրան միտումնավոր Նեթանյահուն ուզում էր Իրանին քաշել պատերազմի մեջ, եւ մեծ, այսպես ասած, համաշխարային, միգուցե երրորդ համաշխարային պատերազմը սկսվեր, Իրանը չգնաց այդ քայլին, եւ մենք այդպես էլ մինչեւ այսօր չգիտենք Իրանի ինչ դիվիդենդներ է շահել, որ չի գնացել այդ քայլին։ Գիտեք, ամեն դեպքում տեսնում ենք, ինչ որ պայթյուններ են տեղի ունենում, հա, այդ պրոցեսը շարունակվում է տարբեր ձևերով, այսինքն հատուկ ծառայությունների արդեն ձեռագիրն է, ինչ որ փեյջերներ են պայթում, մարդիկ են զոհվում, դա եւ ոչ պատահական մարդիկ, իհարկե, նաեւ պատահական, նաեւ պատահական մարդիկ, այո, միշտ նաեւ հետա ցավը, որ միշտ քաղաքացիական մարդիկ զոհվում են նման դեպքերին ժամանակ, այսինքն հիմա սուր փուլից անցել է հատուկ ծառայությունների պայքարի, միգուցե Իրանում էլ ըստ որոշ տվյալների որոշ Մոսադի գործակալների արևմուտքը հանձնել է Իրանի իշխանություններին, գիտեք, Իրանում շատ բազմազգ է Իրանը եւ այնտեղ եւս կան խնդիրներ, ուղղակի ինքը որպես պետություն ես համարում որ ռազմավարական մոտեցումներով շարժվող պետություն է Իրանը։ Կարող է Իրանը հիմա ինչ-որ մի պահ լռի, բոլորը ասեն, վայ, թուլություն, ասա թուլությունը, բայց դա չլինի թուլություն, նրանք ունեն ռազմավարություն, նրանք ունեն եւ ժամանակը ցույց կտա, ես կարծում եմ, որ արևմուտքի հետ Իրանը փորձելու է կարգավորել իր հարաբերությունները եւ համագործակցել։ Հիմա դա թե ինչ աստիճանի կլինի եւ կհաստի, ցույց կտա ժամանակը։ Իսկ մեզ համար դա լավ կլինի, թե մեզ համար իհարկե Իրանի եւ արևմուտքի համագործակցությունը չեմ կարծում, որ բացասական լինի, մեզ համար այսօր առաջի հերթին Ադրբեջանն է սպառնում մեզ ամեն օր եւ տարբեր ձևերով, այսինքն մենք պետք է անընդհատ խաղաղություն ուզենք, խաղաղությունից խոսենք, բայց
Ադրբեջանի նախագահան մեզ կոչի արևմտյան Ադրբեջան, պետք է ասի, որ Երևանը կամ Սևանը մերն են, այսինքն այդ ո՞նց մենք հասկանանք այդ մարդու ցանկությունը։ Բոլորից էլ պարզ է, թողեք ձեր սահմանադրությունը, ցանկություններից մեկը դա է։ Ինչի համար փոխենք սահմանադրությունը։ Որպեսզի իրենք ապահով ապրեն, որպեսզի մենք իրենց նկատմամբ տարածքային ոչ մի Բայց մեր սահմանադրության մեջ չկա տարածքային պահանջ իրենց մոտ նկատմամբ, որտեղ է տարածքային պահանջ, որ տարածքին ենք մենք պահանջել, որ ինչ ենք պահանջում։ Եթե նրանց սահմանադրությունը ավելի խնդրահարուստ կետեր ունի, իսկ խաղաղության պայմանագրի մեջ ըստ իշխանության պետք է այնպիսի կետ լինի, որ խաղաղության պայմանագիրը չի կարող ներքին օրենսդրությանը ինչ-որ բան անել, հակասել։ Նենցոր ես չեմ կարծում, որ մենք խաղաղության պայմանը մեր սահմանադրության մեջ տարածքային պահանջ ունենք Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի նախագահն իրավունք չունի խառնվի Հայաստանի ներքին գործերին և մեզ ասեն, դուք սահմանադրություն փոխեք։ Մենք սահմանադրություն այսպես թե այնպես կարող բարեփոխումներ, սահմանադրական փոփոխություններ անենք կամ ինչ, բայց դա մենք ենք որոշում և երբ դա կանենք, մենք գիտենք, մեր ժողովուրդը գիտի և հաջորդ իշխանությունը դա պետք է անի, այս իշխանությունը ի վիճակի չի սահմանադրություն փոխել։ Ինչ թվում է արդեն ակնհայտ է։ Այս իշխանությունը հայտարարում են, որ նաև չկա խաղաղության պայմանագիր, որ պատասխանի բոլոր հնարավոր հարցերին։ Երեկ Նիկոլ Փաշինյանը բավականին մանրամասը ներկայացրեց, ինչի մասին է խոսքը։ Նիկոլ Փաշինյանը, որտեղ մենք համաձայն ենք, չէ՞, կարծես թե իշխանությունը համաձայն է եղած տարբերակով այդ 80%-ը համաձայնեցնելուց հետո պայմանագիրը կնքել և նորից շարունակել համատեղ աշխատելը։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը մանրամասը պատասխանեց ինչ-որ հարցի, երբեք մանրամասը ոչ մի հարցի չի պատասխանում։ Ինչու հայրենասիրության հետ կապված մանրամասը չպատասխանեց հարցերին կամ ինչ-որ չներկայացրեց, որ ինքը ափսոսում է, որ… Ափսոսում է, որ ինչ, հայրենասեր է։ Գիտեք ինչ, մենք Նիկոլ Փաշինյանը այս պահին, հիմա ինչ անենք, տենց հաստացվել, Հայաստանի Հանրապետության վարչապետն է։ Մենք չենք ընտրել համայն հայության փիլիսոփա կամ հեքիաթ ասած, հասկանում եք, մի քիչ պետության ղեկավարը պետք է իրեն առաջնորդի նման պահի և տարբեր թեմաներ կան, որ գիտեք ինչ, ուղղակի ավելորդ է, որ պետության ղեկավարը դրա մասին խոսի, կամ ինչ է նշանակում, ես իմ հայրենասեր եմ եղել, հայրենասեր չեմ եղել, եթե սա է քո հայրենասիրությունը, եղբայր, պահի քեզ, պետ չի մեզ, քո հայրենասիրությունը, եթե քո հայրենասիրությունով դու մեզ բերել հասցրել ես այս աստիճանի, այս արհարվիքները եկել են մեր գլխին, ուրեմն քեզ էլ քո հայրենասիրությունը, քո նման հայրենասեր կարող է մի բիզնեսմեն լինի, որ իր կատնամթերքի մեջ, հա, քիմիկատներ օգտագործի, որ մեր երեխաներն են օգտագործում, մենք բոլորը ժողովուրդը, իրանց հետաքրքիր չէ, հետաքրքիր մենակ շահույթը, կարող է էլի մի օր տենց դուրս գա ձեր կուսակցությունից ինչ-որ մեկը, իհարկե սենց խորհուրդ տա, ասի, խորհուրդ եմ տալիս երեխաներին, էներգետիկներ խմեք դպրոցում, հա, քաղցր սենց ինչ-որ բաներ, այդը դա է դրանց հայրենասիրությունը, փոխանակ պետական մարմինները զբաղվեն պետությունը կառավարելով, արդյունավետ կառավարումներ դնելով, նրանք զբաղված են ուղղակի անիմաստ բաներ խոսելով, հայրենասիրության կամ հարկատուի կենացը չեմ տեսել, խմեն, թե չեք խմել, երբ պետության վարչապետ ես, դու խմելուց խի ես խոսում ընդհանրապես, ով չի խմել, կամ այդ ամեն օր դու շապատը երբ մեկ քեֆերի մեջը տեսնում ես, որ ոչ մեկ չի խմում, ավել լավ վարչապետը խոսի առողջ ապրելակերպից, իհարկե ոչ իր հեծանիվի պատմություններով, հա, շո ստանդարտներից էր հետո խոսում, չեմ տեսել խմեք, ինչ հարկատու, հարկ վճարողը, այսինքն եթե հարկատուն, հարկ վճարողը հերոս է ըստ Նիկոլ Փաշինյանի, այդ հերոսին հարցրելա Նիկոլ Փաշինյանը, որ հուլիս ամսին 1,38,000,000 դրամից առողական նոր մեքենաներ է գնել, այդ հերոսին որտեղ է ինքը տեսնում, բա որ իմանա, հարկ վճարող հերոս ջան, կարելի է արդյոք գնել նոր մեքենաներ 1,38,000,000-ի, քաղաքապետը Ավինյանը 600,000,000 նրանք են գնել, աշխատակազմի համար չինական BYD, իր համար Mercedes Magnish-ի, հասկանում եք, սա քաղքենիություն է, քաղաքական քաղքենիություն ասեմ, թե չտեսություն ասեմ,
թե չգիտեմ, ուղղակի ձեռ առնել ասեմ Հայաստանի քաղաքացիներին, մենք այսքան պրոբլեմներ ունենք, ես իրանց աշխատավարձի ու իրանց, չգիտեմ, անտեղի չարտարացված պրեմիաների մասին չեմ խոսում։ Այսինքն 1 միլիարդ դրամի դու նոր մեքենա, մեքենա չուներ կառավարությունը, հա, չեք կարում տեղաշարժվեք։ Հիմա այս մենք չեք կարում դուք կառավարել ջուրը, լույսը, ջրա հեռացումը, էլ ո՞ր մեկը ասեմ, օդի աղտոտվածությունը, այսինքն այդ ամեն ինչը նորմալ է, հիմա կարելի է ավելորդ ծախսեր անել, այստեղ ոչ հայրենասիրություն կա, ուղղակի այս մարդիկ ես թվում է մտածում են, որ միջազգային կորպորացիայում աշխատանքի են ընդունում։ Դպրոցներում ծնողները բավականին բողոքում են այդ թեմատիկ տետրերի թանկության հետ կապված, այն որ ասում է դուք չգիտեք գումարը որտեղ ծախսեք, գուցե աջակցեն ծնողներին որոշակի հարցերում։ Գիտեք, այդ լրացուցիչ, դպրոցական տետրերը, դպրոցական դասագիրքը չլինելու դեպքում թանկ ձեռք են բերում արդեն խանութներից։ Հայաստանում երբեք չէլ դադարել դպրոցի համար գումար ծախսելը, երբեք Հայաստանի քաղաքացիները տենց էտապ չի եղել, որ դպրոցի դրամահավաքությունը կամ Հայաստանի իշխանությունը, որ հստակ տիրապետի թե ինչը տեղի ունենում դպրոցներում կամ տիրապետում են ուղղակի աշկեն փակում, բայց ասում են, որ սա վերացրել ենք, նա վերացրել, ոչ մի բանը չեն վերացրել, թող ուրեմն իրանք վերահսկողությունը մի քիչ իրանց ուժեղացնեն կամ առհասարակ վերահսկողություն ունենան, վերահսկողություն չկա ոչ մի բանի նկատմամբ, ոչ մի բանի, կրթության նախարարը ամեն տարի ասում է, էսի չունենք, էնի չունենք, բայց դուք ինչով եք զբաղվել ամբողջ տարի, ամբողջ ամառ, իսկեն Նիկոլ Փաշինյանը ասաց ճիշտ ներդրումն են արել, գնաց երևի հանգստացել են, հա, իրանց աշխատավարձը ծախսել են ճիշտ ձևով, եկել են մեկը տեսել են, բայց ժամանակ չմնաց, օգոստոսնա գիրքը չկա, ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել բարձր պաշտոնյաներից, ոչ մեկ, այսինքն տիրում է ուղղակի քաոսային մթնոլորտ եւ աշխատանքի իմիտացիա փոքրից մինչեւ մեծ, փոքրից մինչեւ մեծ։ Ես չգիտեմ, այդ մարդիկ իրանք հավատում են գոնե իրենց ասաստենին, միգուցե իրանք իրենց համոզել են, որ սենց է ճիշտը, թե խորը ինքնախապեյության մեջ են, մամուտը չի կարես կան խապել ժողովրդին, ժողովուրդն է աշխատում այդ հարկերը վճարում, որ մենք այս հնարավորությունները ունենք, այսինքն մեր պետությունը պահում է, այո, աշխատող, հարկ վճարող քաղաքացին, բայց այդ մարդու վճարած, քաղաքացու վճարած գումարը չի ծախսվում արդյունավետ, ոչ մեկ հաշվետվություն չի ներկայացնում, եղբայր ջան, դու այսքան վճարելս, ես ենք արել, բայց բոլորը ունեն խնդիր, կենցաղային, սոցիալական խնդիրներ, նրանք չեն կարում նույնիսկ մեր սոցիալական խնդիրները ապահովեն, նորից եմ ասում, լույսը չեն կարողանում այնպես անել, որ մարդիկ ստաբիլ լույս ունենան, ջուր ունենան, ջրահեռացում, ջանձրևելում, ջրեղեղը 7-րդ տարին է մոտենում Երևան քաղաքի մայրաքաղաքի տրանսպորտային ցանցը, ներ դրված չի, աբսուրդի մասին է, չէ՞, երբ որ այս իշխանությունը խոսում է մեգա պրոյեկտներից, դուք մեգա պրոյեկտ անող եք, փոքր պրոյեկտս չեք կարող անեք, Երևանի ինտրուցիոնների խոստումները, մեր ծրագրից էլ գողացել էին, ասեն կանենքը, մեր ծրագրից գողացել էին դալմայի, գողացել են, թե վերցրել են, վերցրել են դալմայի այգիների քաղաքային այգի պետք է կառուցվեր մոտ 200 հեկտար տարածքի վրա ազատ, ու ժամկետ է նշած, մինչև 2027 թիվ, դեշոր տեսնում եք, որ քաղաքային այգի է կառուցվում դալմայի, կենդանաբանական այգին պետք է վերանորոգեն, դրան էլ չեք հավատում, որ ժամանակին կարվի, ոչ, իրանք բոլոր ժամանակները խախտել են, երկու իրանք այդ մեծ պրոբլեմը, այսինքն ոչ թե խիչի երկու, համ ժամանակներն են խախտում, համ կա կոռուպցիա, համ չկա որակ, խայտառակություն է դա, այսինքն եթե ինչ-որ մեկ իր բիզնեսում ունենա նման աշխատողներ, կվռնդի ուղղակի, բայց այս ժողովուրդը ունի նման աշխատողներ եւ չի վռնդում, որտեվ սենց է ստացվել, բայց ոչինչ հավերժ չէ, գալու է պատասխան տալու ժամանակ, չի կարելի այս կարգի ձեռ առնել ժողովրդին, չի կարելի այս կարգի ձեռ առնել, մետրոյի կառուցումը 24-ից 28 թիվը նրանք կարող են աջապնյակում մետրո կառուցել, Սուրմալուի եւ Փետակի տարածքում նրանք կայարաններ կարող են կառուցել մինչեւ 27-ի, ոչ մի աշխատանքի հիմք չկա, կամ օթանավակայանի ճանապարհից, հիշում եք, Նիկոլ Փաշինյան ասում էր, մեր սարքած ճանապարհով միացեք մարդկանց, եթե դուք չեք ուզում սենց-նենց, նախ ճանապարհը դու ես սարքել, եղբայր, երկրորդը
դուք խոսք եք տվել, որ այլ ընտրանքային ճանապարհ պետք է լինի օդանավակայան։ Կա հիմքը, մի 10 մետր գոնե սարքելեք, ոչինչ չկա։ Կամուր, շրջանցիկ ճանապարհներ 7-րդ տարին է մոտենում։ Իհարկե ժամանակ անցնում է։ Բայց իշխանությունը հայտարարում է, որ 27 ընկերության հետ 52 պայմանագիր է կնքվել եւ պետք է գնունումներ առնել պաշտպանության նախարարությունը տեղական արտադրողներից, խոսում են ռազմաարդյունաբերության զարգացման մասին, տարատեսակ զինատեսակներ, կառավարման համակարգեր, տեխնոլոգիական բարձր լուծումներ, ինչի մասն ԱԹՍ-ներ, մի խոսքով, սրանը չեք հավատում։ Գիտեք, հարցը լավ բան է, որ որ տենց բաներ են ասում, շատ լավ է, որ ասում են, մենք պետք է խոսքի և գործի այդ կապը պետք է տեսնել, իշքանով է համանգնում նրանց խոսքն ու գործը։ Իհարկե պաշտպանության նախարարությունը լավ է, որ նման պայմանագրեր է կնքել, բայց դա վաղուց պետք է արվեր, մենք փամփուշտ նույնիսկ չենք կարողանում արտադրել, պատերազմող երկիր ենք, մենք պատերազմի մեջ ենք, փամփուշտ մենք ունենք, ի ԱԹՍ-ները վաղուց պետք է մենք ունենանք և պետք է պատվեր տա ՊՆ նախարարությունը, որ լիքը լավ մասնագետներ կան, նրանք աշխատեն, սարքեն, բարելավեն և մենք էլ ունենանք մեր օթային բանակը։ Մեզ օթային բանակ է պետք, այո, փոխվել է ժամանակները, մեզ օթային բանակ է պետք, և հետախուզության համար, և մարդվարող, կապ չունի, կապ չունի։ Եվ այդ ժամանակները, ինչքան մենք հիմա ժամանակ անցնում ենք, այնքան ավելի ենք ինտեգրվում այդ ժամանակին, հասկանում եք, այդ է լինելու ապագան, պետք է մտածենք մենք դրա մասին։ Եվ ռազմաարդյունաբերությունից ել եմ ասում, 18 թվից, եթե իրանք նման լոզունգներով եկել էին իշխանության, այդ 18 թիվը պետք է լիներ հիմքը ամեն ինչի, հիմքը ամեն ինչի, բայց եղան մենակ կենաստներ, մենակ խոստումներ, մենակ տենց հա-հա, հի-հի, ու անցավ 7 տարի հեսա կլրանա, այո, թռնում է ժամանակը։ Եվ քանի որ այսօր օրը համընկավ 1 տարի առաջ, այսօրը սկսվեց Արցախում արդեն հայաթափության գործընթացը, Ադրբեջանը հակահաբեկչություն որակեց իր հարձակողական գործողությունները և արդեն այս ժամերին 11-10 սահմաններում ուժերով խախտեցին հրադադարը։ Ինչ ունեցանք 1 տարի առաջ և ինչ ունենք հիմա։ Ցավոք սրտի մենք մեր վարած անփառոնակ քաղաքականության արդյունքում 30 տարվա մենք կորցրեցինք Արցախը, և ամեն անգամ, այո, ասում ենք մենք հետևություններ, երեկ էլ խոսում, բայց առաջին նրանք հետևություններ չեն արել, իսկ դա ինչի համար եմ ասում, որտեվ այսօր Արցախային իրավունքներից չի խոսում Նիկոլ Փաշինյանը միջազգային ասպարեզում, ինչի՞, մենք չունենք Ադրբեջանի դեմ ինչ-որ բան ասելու, կամ այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մենակ Միջանսկի մասին էր, դե մի հատ սենց մեծ կետ դնեիք, գրեիք Միջանսկ, մեկ կետ, այս ամեն ինչը դու արա, մնացած դե բանավոր լավա չի պայմանավորվել, բայց մնացած 8 կետը, Արցախային իրավունքները, այսինքն այդ հարցը մենք մոռացանք, սա հանեցինք, տապալեցինք, չէ, նման բան չկա, չի կարող 9-րդ կետը ուղղակի անկախ այն 8-ից իրականացվել կամ ինչ-որ մեկը մեզանից պահանջի դա, ոչ մի միջանցքը չի կարող լինել արտատարածքային, Ադրբեջանը եթե նման ձևով իրան պահի, Ադրբեջանը պետք է հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը հավեր չի, նրանք նույնիսկ ճանապարհ կարողա չունենան դեպի Նախիջևան, դեպի Նախիջևան, իսկ նույն երեկ իր ասուլիսում Նիկոլ Փաշինյանը շատ պրիմիտիվ ինչ-որ բաներ էր ադրել, ինչու մենք պետք է, ասումա, ինչու մենք պետք է չտանք Ադրբեջանին ճանապարհ, որ միանա իր արևմտյան սահմանների հետ, Նախիջևանի հետ, որը գիտենք էլի նախկինում հայաթափվել է, պատրաստ ենք այն պայմաններով, ինչ Իրանն է ճանապարհ տրամադրում Ադրբեջանին, Հայաստանը պատրաստ է տրամադրել և չխախտել ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և իրավազորության սկզբունքները։ Դրա մասին խոսք լինել չի կարող, որ իրավազորության սկզբունքները խախտվի, ես առհասարակ եմ ասում, որ ինչու չպետի տանք, ինչու չպետի տանք, ասում եմ, եթե ինչ-որ պահ գա, ինչու չպետի տանք, Ադրբեջանի պահվածքի և նկրտումների պատճառով, եթե ինքը քեզ սպառնա, կարող է Ադրբեջանի նախագահ վաղացի այդ միջանցքը վերցնեմ, մի հատ վերևից եմ միջանցք ուզելու, մի հատ մեջտեղից եմ ուզելու, հետո հասկանանք, որ այն իզուր տվեցինք ճանապարհի մասնախոսքը, հա,
ինչու չպետք է տանք, ասում եմ ինչու, քանի Ադրբեջանը խելքի չի եկել, ոչ մի ճանապարհ նրանց պետք չի տալ, Ադրբեջանի նախագահը պետք է խելքը գլուխը հավաքի, նա ինքը արդեն մեծ մարդ է, չգիտի իր վաղվա օրը ինչ կլինի, Ադրբեջանի հետ ինչ կլինի, դե չհասկացանք, չի կարելի ես նման անարդար ձևով փորձել Հայաստանի հետ լուծել հարցերը, ստեղ դինաստիա չի կառավարում, որ հետո իր տղան գա, հետո թորը գա, մյուսը գա, չգիտեմ ինչ, Նիկոլ Փաշինյանը հավերս չի, և չի կարող Ադրբեջանի հետ մեր մեջ խոսակցություն լինել հավերս սենց նման տոնով, սա իմն է, նա իմն է, եսի պտի տակ, ենի պտի տակ, ով ասեց, Ադրբեջանը կարող է շատ մեծ պրոբլեմներ ախորժակ ունենա եւ հետագայում շատ մեծ պրոբլեմներ ունենա։ Որը մեր անցած հաղորդման ժամանակ դուք ասացիք, որ երբ որ Միջանցկի, այսպես ասած, Միջանցկի թեման որոշակի ձևով սառեցվեց եւ պետք է հետագայում անդրադառնան, ասացիք, որ Ադրբեջանը ցանկացած պահին նորից կարող է վերադառնալ այդ խնդրին եւ պահը օգտագործի իրեն։ Իհարկե Ադրբեջանը հենց հատուկ է դա արել։ Ադրբեջանը տեսնում ենք, այսքան վաղ մեր համար ինչ-որ լավ բան արած կա, այս իհարկե ոչ, ասել է, այդ հարցը դեռ դնում ենք մի կողմ, մինչև ինչ-որ չգիտեմ երբ ես եմ ինչ լինի, բայց դա ի շահերից է բխում այս պահին, երբ Հայաստանին լարվածության մեջ պահելու քաղաքականությունը նրան դուր է գալիս, նա ոչ փաստաթուղթ է, ինչ փաստաթուղթ էլ ուզում, ես չեմ կարծում, որ քաղաքացիական պայմանագիր է ստորագրվելու, եթե ինչ-որ բան ստորագրվի, դա չի լինելու, չի ապահովելու այդ քաղաքությունը, կանոն Ադրբեջանը հենց կոնկրետ իր այս գործող նախագահի հետ մեկտեղ չի կարող նման քաղաքականությունը չի ուզում, նրանց շահերը այլ են, եւ իբա ինչի Ադրբեջանը չի ասում, այո, եկեք ձեր իրավազորության տակ նորմալ սովորական ճանապարհները բացենք, ապա շրջափակում անենք, սկսենք համագործակցել, ինչի չենք լսում մենք նման բաներ, դուք էլ ձեզ հա խելոք պայեք, ու Ադրբեջանը մի անգամից սպառնալիքներ է հղում, այսինքն ինքն է սաբոտաժանում այս պրոցեսը, ինքն է սաբոտաժանում, եւ մեզ են ասում, որ սաբոտաժին, դե այդպես է քաղաքականությունը, դա եւ Ալիևի քաղաքականությունը, այդ աղվեսային քաղաքականությունը արդեն տեսնում ենք, ճիշտ է, Ադրբեջանը շատ ճկուն քաղաքականություն է վարում մեծ խաղացողների հետ, որտեղ մենք սովորելու բան ունենք, իհարկե իր աշխարհագրական դիրքից եւ ռեսուրսներից ելնելով, բայց մենք էլ պետք է փորձենք այդ դիվանագիտությունը ունենալ այդ ճկուն բալասավորված հարաբերություններ, հավասը լավ է, քանի տարի խոսում ենք այդ մասին եւ երեք վերջապես կարծես թե լսեցինք այդ արտահայտություն իշխանության շուրթեց, ճիշտ ասած մենք մեր հիմնադրման օրվանից, նաեւ Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորիկ Նորիկյանը, մենք 20 թվականից նույնիսկ խոսել ենք դրա մասին, որ պետք է Հայաստանը վարի հավասարակշռված քաղաքականություն, եւ ինչ-որ մարդիկ երբ որ ասում են դա չստացվեց, չգիտեմ ինչ, բայց ի՞նչ է կարևոր, ովանդակության մասին չէ խոսում, այդ ի՞նչ են կարևոր չի ստացվել, ի՞նչ ձև են կարևոր չի ստացվել, ի՞նչը չստացվեց, կամ այդ ո՞ր բևեռի մասին են խոսում, եւ բանի հիմա որ նախաձեռնություն են արել 50,000 ստորագրություն են հավաքում, ընդ որում ընդանում է գործընթացը, մարդիկ ստորագրությունները ենք ստանում են, ընդ որում ասեմ ավելին, 50,000 ամոթ կլինի, եթե ստորագրությունը չհավաքվի, թող իրանք չմտածեն, գիտեք մի քիչ անենց բան են ներկայացնում, դա 50,000 սենց ո՞ր ստորագրեն, 50-ը 100-ը կարա հավաքվի, ի՞նչ են անելու հետո, ի՞նչ է լինելու, որտեղ են մեզ սպասում, մոտ մեր տարածաշրջանում մեկ մարդ կար, որը 3 անդրադարձավ, չէ՞, որ եթե տեսնենք, որ արդեն ամեն ինչ գնում է նրան, որ պատրաստ ենք եւ այլն, Հայաստանը վերցնելու ենք, տանենք Բելգիայի կողքը դնենք, ամեն ինչ պատրաստ է լինել, Իրանը BRICS-ում է, Թուրքիան ու Ադրբեջանը դիմել են BRICS, Ռուսաստանը, Վրաստանն ու Ռուսաստանը փորձում են կարգավորել իրենց հարաբերությունները, հոկտեմբերի վերջ ցույց կտա Վրաստանում ընտրությունները, ըստ երևույթի վրացական երազան կուսակցությունը հիմա առաջատար է, ըստ երևույթի, եթե նրանք հաղթում են Իվանիշվիլիի կուսակցությունը, Հայաստանը ուզում հասկանամ Թուրքիան է դառնալու Եվրոմիության անդամ, որ մենք էլ փորձենք ինտեգրվել, թե Վրաստանը եւ այս ստորագրա հավաքը նույնիսկ ինտեգրվելու մասին չի, այսինքն ինտեգրվել Եվրոմիությանը, ինտեգրվելը դա շարունակական process է, դա կարող է տարիներ է տևում, նույնիսկ Եվրոմիության անդամ պետություններն են շարունակում ինտեգրվել այսօր եւ լիարժեք ինտեգրված չեն, այս ստորագրահավաքը
անդամակցության մասին է։ Այսինքն ստորագրեցինք, լավ, սրճարան գնալուց մտավ ստորագրեց ինչ-որ մեկը։ Անդամ ենք դառնում Եվրամիության։ Թե ինչ է լինում։ Դա ընդհանրապես այս պրոցեսը այս ուժերի գովազդ կարելի է համարել եւ PR կամպանիա, որը նրանք մտածում են կբարձրացնի իրենց ռեյտինգը եւ գալի կընտրություններում նրանք կունենան որոշակի ձայն եւ կանցնեն ազգային ժողով նման լոզունգներով։ Այսինքն ժողովրդի որոշ հատված այո կհավատա նրանց, որ մենք ունենք ռեալ հնարավորություն մոտակա տարիներին անդամ դառնալու Եվրոմիության, որը անհնար է, ես կարամ հիմիկվանից ասեմ։ Նախ չափորոշիչները մենք այդ տալ, չգիտեմ, մենք պետք է նախ մտածենք չափորոշիչները մեր բարձրացնելու մասին եւ համապատասխանեցնելու Եվրոմիությանը։ Այնտեղ կան 93 թվականին Կոպենհագենյան չափորոշիչները ընդունված, հասկանում եք, մենք բազմաթիվ աշխատանքներ ունենք անելու, այսինքն համար 1 օրակարգը Հայաստանի Հանրապետության եւ նրա ներկա եւ ապագա իշխանությունների համար ուժեղացնել մեր պետական ինստիտուտները, մեր չափորոշիչները փոխել, ունենալ չափորոշիչներ առաջի հերթին եւ բարելավել, բարձրացնել, հասցնել Եվրոմիության մակարդակի։ Եթե մենք կարողանանք հասցնել Եվրոմիության մոտ, նույնիսկ մոտենանք, մենք Վրաստանին ենք զիջում շատ հարցերով։ Եթե մենք մոտենանք Եվրոմիության, ինչ որ մենք մենք դառնանք գրավիչ պետություն արաբական պետությունների համար, Միջին Ասիայի համար, աֆրիկական պետությունների համար, մեզ կարող խնդրեն ուղղակի համագործակցել եւ ճանապարհներով օգտվել Հայաստանից, տեխնոլոգիաներից, չգիտեմ, բժշկությունից, եթե իհարկե մենք ունենանք այնպիսի բժշկություն, որ տարածաշրջանից մարդիկ գան, մեր մոտ օրինակ, չգիտեմ, բուժվեն, այսպես ասած։ Մենք պետք է այդպիսի պետություն ստեղծենք, որ լինեն գրավիչ, ոչ թե խոսանք մեր գովազդի համար մարդկանց խափենք ուղղակի, սին հույսեր տանք, մեր ժողովրդին շատ են խափել։ Գիտեք, շատ բարի ցանկություն է դառնալ Եվրոմիության անդամ։ Շատ լավ, ես էլ եմ ուզում, մենք էլ ենք ուզում, մենք տեսնում ենք մեր այդ ընտանիքի մաս, հա, Հայաստանը։ Դուք ճորագրելու եք։ Եթե ես ասեմ, անձնական ես իրավունք չունեմ նման հարցել, ամեն դեպքում։ Իրավունք ունեք, արդյոք։ Ամեն դեպքում ճորագրելու եք։ Եթե ես իմանամ, որ դա արդյունք է ունենալու, օգնելու է մեզ, որ մենք ավելի մոտենանք, հա, այսպես ասած, Եվրոպային, ոչ միայն ես կստորագրեմ, այս ընկերներիս էլ, բարեկամներիս էլ կվերցնեմ կամ խորհրդ կտամ դրանք ստորագրենք։ Մենք գիտենք արդեն, որ չի տալու։ Դա ակնհայտ է, ստորագրությունով հարց չի լուծվում։ Ստորագրահավաքով Հայաքվեն էլ Արցախ դեր ստորագրությունով փրկում։ Մարդիկ մտնում են, ստորագրում են, գիտեն մեծ մեծ գործ են արը։ Դե գիտեք որնա, որ հարահավաք են անում դուրսը տարբեր մարդիկ։ Ինչո՞ւ մեկը անցնում ազդանշան է տալիս, ես ձեռքով իբր միացան իրանց։ Կամ բալկոնից ես ձեռքով են անում, միացան իրանց։ Վայ, ես ինչ հեշտոք։ Այսինքն մենք սիրում ենք հեշտ բաներ։ Մեր ժողովուրդը սիրում է հեշտ, ինչ որ առանց ջանք թափելու, ինչ որ բան լինի։ Կյանքը ցույց է տվել, որ չի կարա ստորագրությունով, ինչ որ տես մի բանով, մնաց խոսքով չի լինում ոչ մի բան։ Սա այս ուժերի գովազդն է։ Նրանք հիմա իրենց գովազդում են, իրենց քաղաքական, այսպես ասած, ՏՁ որակարգ են ձևավորել, որը կօգտագործեն գալիք ընտրությունների ժամանակ։ Իշխանություններն են նրանց կօգտագործին։ Արդեն օգտագործում են։ Արդեն օգտագործում են։ Դե քանի որ ինչի մասին այսօր խոսեցինք, բոլորը գործընթացների մեջ է, հետևենք զարգացումներին։ Ես ցտում եմ, մենք ամիսը 1 անգամ կարողանում ենք հանդիպել եւ իրադարձությունները այնքան շատ են լինում, որ խոսում ենք ավելի շատ այդ պահի իրադարձությունների մասին, այնպես որ հետևենք զարգացումներին եւ որքանով հասկանում ենք, Արդար Հայաստան կուսակցությունները արդեն որոշակի ձեւով ակտիվանում է, հարկ լինելու դեպքում արդեն կխոսենք ծրագրային, ձեր կուսակցության ծրագրային առաջարկների մասին։ Օրինակ, եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ հայրենասիրությունը խանգարում է իրեն եւ խանգարել է, եւ այդ հայրենասիրությունը կարծես թե հետ դարձանք խորթային տարիները կայսերական հայրենասիրություն եւ այլն, օրինակ հետաքրքիր է լսել Արդար Հայաստան կուսակցությունը ինչպես է պատկերացնում հայրենասիրությունը, ինչ է իր համար հայրենիքը եւ ընդ որում ձեր կուսակցության անունը արդեն Արդար Հայաստան, որքանով եք համոզված, որ այս իրավիճակում կարողանալու եք Արդար Հայաստան կառուցել։ Հետևենք զարգացումներին։ Շնորհակալ եմ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այդքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։